Սիրելի հայրենակիցներ, ես նույնպես միանում եմ պարոն Աղաջանյանի կոչին, 4 ամիս դիմացեք եւ վերջականապես փակեք մեր պատմության այս ամոթալի էջը, ուղարկելով պատմության արխիվ։ Եվ քանի որ պարոն Աղաջանյանի մոտ նստեց պարոն Եղոյանը, ափսոս, պարոն Եղոյան, որ 5 տարի առաջ չլսեցին ձեզ, որ աշխարհը ցուրտ է եւ խաբուսիկ է, եւ իրոք պետք է նավարկել, որ այս տեկտոնական սալերի արանքում չհայտնվենք, որովհետեւ 5 տարի առաջ այսօրը դեռ փետրվարի 10-ն էր, իսկ այդ ձեր զգուշացումից մի քանի ամիս հետո ադրբեջանցիները ներխուժեցին Հայաստան, Սոթքի եւ Խոզնավարի հատվածում եւ մինչեւ հիմա այնտեղ վերընկած են։ Իսկ 22 թվականին ներխուժեցին Ջերմուկ, ճիշտ է, գլխավոր շտաբի պետն ասում էր, հեսա կփակենք էս սովաս կմնան, ինչքան կարան խոտ արած են, կգնան տուն, մինչեւ հիմա այնտեղ վերընկած են։ Այ որ ձեզ լսեին, տենց բան չէր լինի։ Հենց որ ափսոս, պետք է ձեզ լսեին։ Սիրելի հայրենակիցներ, որևէ մեկը չի ասում, որ հայ-ամերիկյան հարաբերությունները դինամիկ աճ չեն արձանագրում եւ օրըստօրէ նոր հաջողություններ չեն արձանագրում։ Վերջի ամենամեծ ամերիկյան ներդրումը Կոնտուր Գլոբալը եղել է մոտ 10 տարի առաջ, 15 թվականին առևտրի եւ ներդրումների շրջանակային համաձայնագիր է կնքվել, բայց ամեն ինչ պետք է իրական լույսի ներքո ներկայացնել։ Խոստում ա եղել պոտենցիալ մինչև 4 միլիարդ, մինչև 4 միլիարդ։ Միացյալ բանից բացի դեռ 5 տարի առաջ Եվրամիությունն էր, Եվրախորհուրդն էր ասում, չէ, 2.6 միլիարդ։ Հիմա փորձում ենք հասկանանք այդ խոստման արդյունքը ինչ է, տենց էլ հասկանալի չի։ Հետո ասում ենք դա պոտենցիալն էր այդքան։ Հետո հիշում եք Մասդար ընկերությունը 400 մեգավատանոց խոշոր ներդրումները ինչքան եղան, պարոն Եղոյան։ Պրոցեսը իհարկե կարևոր է, ինչպես կասեր պորուչիկ Ռժևսկին, բայց պրոդուկտը այս պարագայում շատ ավելի կարևոր է, որը կապրենք, կտեսնենք։ Հիմա ասում եք, TTIP-ը սարքում են 74%, այդ որտեղ է նշված, որ համամասնություն պետք է լինի, համամասնության արդյունքում ինչքան մաս հանում պետք է լինի։ Ստեղ խոսք գնաց ինժեներական քաղաքի մասին, ձեր գործընկերն էր ասում, ասում է սեպտեմբերին ինժեներական քաղաքը վերսկսվի շինարարությունը։ Ինժեներական քաղաքը, նայեք, համաշխարհային բանկի վարկը երբ էր վերցվել, երբ պետք է ավարտվեր։ Հիմա դե ձեր գործընկերուն որ տեսնեք, ասեք։ Դե ինչ կասեր ինքը պետք է ասի, չգիտեմ, ես մեղք չունեմ։ Եվ վերջը վերջո primaries-ի մասին, ժողովուրդ, իջեք այդ, իջեք, մի քիչ մեղմեք, աշխարհը ձեր շուրջը չի պտտվում, նոր մշակույթ եւ այլն։ 2008 թվականին primaries-ի առաջի փորձը մենք ենք արել։ Գոնե ասեք, ձեզ նայեցինք, սովորեցինք, թե չէ ինչքան կարելի է ասել, լավ է չասեցիք միջուկը ատոմի մենք ենք ճեղքել եւ ստացել ենք էներգիա։ Շնորհակալություն։ Սիրելի գործընկերներ, այս գեղեցիկ նոտայի վրա ավարտենք այսօրվա մեր նիստը, կհանդիպենք վաղը 10:00-ին։